Սերժ Սարգսյանը 2016 թվականի նոյեմբերի 17-ին Ռոսիա հերոստանգերությանը տված հարցազրություն, որ հենց հիմա ցանկացած ոգց կարող է YouTube-ում փնտրել եւ գտնել, հենց հիմա ասում է բառացի հետեւյալը, որ իրենք պատրաստ էին 7 շրջանները հանձնել Ադրբեջանին, բայց Ադրբեջանը ասում էր ոչ, ավելին պետք է տակ։ Հենց ես չեմ ասում, Սերժ Սարգսյանն է ասում, բայց ամեն անգամ Ադրբեջանը առաջ էր քաշում նոր պայմաններ։ Այո, եւ ես պնդում եմ, բայց եթե հիմա նախորդ հարցու պատասխանի համատեքստում եք դնում, ես ձեզ ավելին ասեմ։ Սերժ Սարգսյանը ավելին էր տալիս Ադրբեջանին, Ղարաբաղի կեսն էլ էր տալիս Ադրբեջանին, բայց Ադրբեջանը էլի ասում էր ոչ։ Ինչպես ինչպես եմ հիմնավորում այս ասածը։ Շատ պարզ, մեր նախորդ հարցու պատասխանից հետո, երբ որ ես ասում էի, երբ որ Սերժ Սարգսյանը օգտագործում է բնակիչ եզրույթը, արդյոք կարող են եզրակացնել, որ նաև լղի մի ադրբեջանցի բնակիչները պիտի մասնակցեին այդ ենթադրվող հանրաքվեին։ Ինձ զարմացրեց, որ հանրապետականները էլի արձագանքեցին, ասցին, դե խորհրդային միության ժամանակ եղած չափով պիտի մասնակցեին ադրբեջանցիները, այսինքն ֆիքսեցինք սա։ Բայց այստեղից երկու սկզբունքային հարց կա։ Առաջինը, խորհրդային միության տարիներին, եթե հավատանք մարդահամարին, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում բնակվել է 40,000 ադրբեջանցի։ Հիմա երբ որ այդ 40,000 ադրբեջանցին Սերժ Սարգսյանի և Հանրապետականի հիշատակած հանրաքվե բերումով ստանում են Լեռնային Ղարաբաղի բնակչի կարգավիճակ, ես հարց եմ տալիս, ասում եմ, այդ բնակիչը որտեղ պետքա բնակվեր։ Եվ մեր նախորդ հարցին հարցու պատասխանի ժամանակ ասում է, այդ որ ես ասում եմ Շուշիի հարց միշտ եղել է, իրանք ասում են չէ, չի եղել, ես ձեզ ցույց եմ տալիս, որ միշտ եղել է։ Այդ Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցի բնակիչները, երբ որ իրանք ասում են, հիմա էլի իրանք, ես ինչ ասում եմ, հղվելու եմ միայն իրենց ասածների վրա, որ չստացվի, որ ես ինչ-որ բանակցային նյուանսների գաղտնիքներ եմ բացում։ Այդ 40,000 ադրբեջանցին որտեղ էր բնակվելու, կարող ենք արդյոք ասել, որ բնակվելու են, եթե իրենք Լեռնային Ղարաբաղի բնակիչ են համարվում, նախկինում Լեռնային Ղարաբաղի բնակիչ լինելու բերումով, հետևաբար երբ որ նրանք վերագտնում են այդ կարգավիճակը, կարող ենք ենթադրել, որ նրանք բնակվելու են այն նույն տեղերում, ինչ տեղերում բնակվել են նախկինում։ Հարց 1, երկրորդը, այդ 40,000 ենթադրենք ադրբեջանցին մասնակցեց հանրաքվեին, եթե նույնիսկ Սերժ Սարգսյանի առաջարկած տրամաբանության, ենթադրենք 40,000 ադրբեջանցի մասնակցեց հանրաքվեին, 130,000 հայ, 130,000 հայ, հայը ինքնորոշվեց։ Այդ 40,000 ադրբեջանցին կարա ասի, գիտեք ինչ, ես էլ ունեմ ինքնորոշման իրավունք, ուրեմն ես էլ իմ հատվածում եմ ինքնորոշվում, կարա ասի։ Երկրորդը, իսկ ինչպես է որոշվելու հանրաքվեի արդյունքը, որովհետև հանրաքվեն պետքա արձանագրվի, որ պետքա մասնակցի առնվազն այսքան մարդ, կողմ պետքա քվեարկի առնվազն այսքան մարդ, եւ այլն, այդպիսի հարցեր որոշված եղել են արդյոք։ Ոչ, ոչ, դա բաց է մնացել։ Հաջորդ ավելի սկզբունքային հարցը, որ ես ասում եմ, արդյոք այն թղթում, որ իրենք պատրաստվում են իրենց ասելով ստորագրել, արդյոք ձևակերպված էր, թե որտեղ է լինելու հանրաքվեին, որտեղ տեղը հանրաքվեի։ Ոչ, եւ Ադրբեջանի մեկնաբանությունն այն է, որ այդ հանրաքվեին պետքա տեղի ունենար ամբողջ Ադրբեջանի տարածքում։ Հաջորդ հարցը, արդյոք այդ բանակցած իրենց փաստաթղթում հստակ գրված էր, թե ով է ձևակերպելու ի վերջո հանրաքվեի դրվող հարցը։ Ոչ,
բայց եթե նույնիսկ այս ամենը ընդունենք որպես այնպիսին ընդունելի, արձանագրենք մի բան, որ նույնիսկ այս տարբերակին Ադրբեջանը ասել է ոչ. Նույնիսկ այս տարբերակին, որ իմ գնահատմամբ ոչ միայն ազատագրված տարածքներն էր Սերժ Սարգսյանը հրապարակային ասում, որ ես տալիս եմ, այլև Ղարաբաղի կեսը, էլի Ադրբեջանը ասելա ոչ. Եվ ես ամբյոնից սրա մասին ասել ինքը, որ Ադրբեջանի պահանջները, ակնկալիքները անիրատեսական են և անընդունելի մեզ համար, 2018 թվականի ապրիլի 17-ին, բայց ինչի մասին էր ասում? Եվ ասում էր, որ այլևս չպետք է հույս ունենանք, որ Ադրբեջանը պատերազմով իր գործողությունները Ղարաբաղի հարցը լուծելու փորձեր չի անի։ Հիմա էլ մեզ մեղադրում են, ասում են, դուք հրահրեցիք պատերազմը։ Այսինքն ձեր բանակ, դուք ձեր նոր կետից սկսեցիք։ Ում կետից պետք է սկսեինք։ Պետք է ասենք, լավ, Սերժ Սարգսյանը 7 շրջանը և Ղարաբաղի կեսը տալիս է, դե մենք էլ մյուս կեսն ենք տալիս, որպեսի պատերազմ չլինի։ Եվ էլ եմ ասում, ես պատմությունը, 2008 թվին չի սկսել, ես պատմությունը 1998 թվին ասկսվել, եվ որ Ղարաբաղը դուրս է շպրտվել բանակցային գործընթացից, և Հայաստանի բարձրագույն ղեկավարությունը կողմա քվեարկել Եվրոպայում անվտանգության խարտային, որտեղ հստակ նշվել է, ես նախորդ անգամ մեջ բերեցի, որտեղ հստակ նշվել է, որ ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանությունը պետք է ամրապնդի տարածքային ամբողջականությունը երկրների և ինքնիշխանությունը գոյություն ունեցող պետությունների կազմում։ Դե հիմա ասում եք օգնել են, որ իրենք պետք է ես հարցերը տային։ Իրանք էլ պիտի ինչի չեն տալիս ես հարցերը, որովհետև ես հարցերին պատասխանելուց հետո ասելու եմ, դե եկեք, պարզենք, ով է դավաճանը, դե եկեք պարզենք, ով է կապիտուլյանտը, դե եկեք պարզենք, ով է հողատում։ Ես ասում եմ, դուք եք, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, դավաճան եք, կապիտուլյանտ եք, հողատու եք, մենք պայքարել ենք ձեր դավաճանության դեմ, բայց դուք պատերազմի օրերին էլ ձեր դավաճանությունը շարունակել եք, մենք պայքարել ենք ձեր հողատու լինելու դեմ, բայց դուք պատերազմի օրերին էլ ձեր հողատու էությամբ շարունակել եք ձեր գործունեությունը, մենք պայքարել ենք ձեր գրած կապիտուլացիայի դեմ, բայց դուք ամեն ինչ արել եք հանուն կապիտուլացիայի, մենակ են, որ ձեր Վարչապետի թեկնածուն ասում էր, զանգում էին գեներալներին, ասում էին, կարա, ձեր թշնամինը տեղ չի, ձեր թշնամին ստեղա, ստեղ ուներ Ադրբեջանը թշնամի և դուք ունեիք թշնամին։